Տիգրան Մեծ։ 10 հետաքրքիր փաստ հայոց հզոր արքայի մասին։ Թերևս մեր պատմության ամենահզոր գործիչներից մեկը, եթե ոչ ամենահզորը Տիգրան Մեծ։ Նա էր, որ Հայաստանը դարձրեց իր ժամանակաշրջանի հզոր կայսրություններից մեկը, որի հետ հաշվի էին նստում Հռոմն ու Պարթևստանը։ Արքայից արքա, ասել է թե թագավորների թագավոր, հա այսպիսին էին ճանաչում նրան այդ ժամանակների հզոր տիրակալները։ Ներկայացնում ենք 10 կարճ ու հետաքրքիր փաստ հայոց մեծ արքայի մասին։ 1. Տիգրան Մեծը միայն Տիգրանակերտ անունով 4 քաղաք է հիմնադրել։ 2. Եղել է պատանդ պարթևների մոտ շուրջ 20 տարի։ 3. Ամուսնացել է 12-ամյա Կլեոպատրա Պոնտացու հետ 45 տարեկան հասակում։ 4. Հայաստանը Տիգրանի օրոք ունեցել է 3 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք։ 5. Դավաճանության համար մահապատժի է ենթարկել որդուն Զարեհին։ 6. Տիգրանն ընդամենը մեկ արշավանքով գրավել է Պարթևստանը։ Ուշագրավ է, որ հռոմեացիները շուրջ 3-ից 5 դար չէին կարողանում գրավել պարթևական պետությունը։ 7. Տիգրան Մեծի մասին շուրջ 22 հունարեն օպերա է պահպանվել։ 8. Իշխել է Պարթևստանի, Պարսկաստանի, Փյունիկիայի և Եգիպտոսի վրա։ 9. Տիգրանը միշտ իրեն շրջապատել է գրասեր մարդկանցով։ Նրա որդի Արտավազդի գրած ողբերգությունները մեզ են հասել որոշ չափով, այս գլուխգործոցները հռոմեացի ընթերցասերները կարդում էին նրա մահից նույնիսկ 150 տարի հետո։ Իսկ Տիգրանի աներ Միհրդատ և Պատորը Փոքր Հայքի և Պոնտոսի թագավոր խոսում էր 22 լեզուներով։ 10. Տիգրանի մասին մեզ հասած տեղեկությունների 90%-ը օտար պատմիչներից է՝ Ստրաբոն, Ապրիանոս, Պլուտարքոս, Ցիցերոն, Դիոն Կասիոս և այլոք։